Պարոն Հանրապետյան, մի հարց, որ այս վերջին իրադարձությունների արդյունքում ունեցանք մեր Հանրապետությունում և որ ուղիղ կապված է ձեր մասնագիտացման հետ և ձեր աշխատանքի հետ, նաև կարծում եմ կարևոր քննարկում է սա, կուզենայի հասկանալ մեր դրամի արժե զրկման այս ընթացքը, որ տեղի ունեցավ, ինչի հետ կապված կլինի ըստ ձեր վերլուծության, և հնարավոր համարում եք, որ սա դիներ ինտերվենցիա, ոչ թե բնական ընթացք, և նաև, եթե այդպիսի կարծիք ունեք, կարող եք նաև հուշել, թե դուք ինչպես եք տեսնում, ինչ ծավալի արտարժույթի գնումը կարող է բերել մոտավորապես այս տատանման չափին։ Շնորհակալություն։ Համոցեք, ո՞ւմ եք ծո։ Ես ասեմ հետևյալը, մեր մոտ, ինչպես գիտեք, փոխարժեքը շուկայական է, և կենտրոնական բանկը ուղիղ նպատակ չունի փոխարժեքի կառավարման, և մենք միջամտություն ենք իրականացնում միայն այն դեպքերում, երբ որ էական ռիսկեր ենք տեսնում գների կամ ֆինանսական կայունության մասով, ապահովման մասով։ Մենք վերջերս ունեցանք մի փոքր արժեզրկում դրամի, և ինչպես գիտեք, հայտարարությամբ հանդես եկավ կենտրոնական բանկը և համարժեք գործառնություններ իրականացրեց ֆինանսական շուկայում, որից հետո այժմ իմ գնահատականով գոնե մենք ունենք հավասարակշիռ գին դրամի ձևավորված շուկայում, ունենք արկի և վաճարկի համարժեք գին, և կարծում եմ, որ այն այսօր արտացոլում է դրամի իրական արժեք շուկայական։ Արձագանք, պարոն Բոկրացյան։ Պարոն Հապետյան, ես նաև նշեցի, թե ինչ ծավալի, արտարժույթ գնելուց, պայմանական ասած, $300 միլիոն, $500 միլիոն գնելուց կարող է նման տատանում տալ, այսինքն բոլորս հասկանում ենք, որ դոլարը, դրամը, դրանք նույնպես ապրանքներ են, և առաջարկ պահանջարկի օրենքով են առաջնորդվում։ Դուք ճիշտ եք, որ կենտրոնական բանկը ուղիղ գործառույթ չունի, այո, ընդունում եմ, դա կարգավորման հետ կապված, բայց քանի որ կենտրոնական բանկը նաև հայտարարությամբ հանդես եկավ, որ ինքը միջամտեց այնքանով, որքանով անհրաժեշտ գտավ, ես ուզում եմ հասկանամ դրա ծավալը։ Շնորհակալություն։ Ես կարծում եմ, որ մենք, եթե չեմ սխալում, յուրաքանչյուր ամիսը մեկ անգամ հրապարակում ենք այն ծավալները ֆինանսական շուկայում գործառությունների, որն իրականացում է կենտրոնական բանկը։ Ձեր հարցը ավելի շատ ես հասկացա, որ վերաբերում է համակարգում, որքան արտարժույթի ձեռքբերումն է առաջացնում այդ գնաճը, այսօր կդժվարանամ հստակ թիվ հնչեցնել, բայց դա կառավարելի մակարդակում է։